Այս օրերին ամենապահանջված ապրանքներից մեկի ալկոգելի արտադրությունն արդեն վերահսկվում է։ Կառավարությունը գործառույթ է տվել է շուկայի վերահսկողության տեսչական մարմնին։ Հայաստանյան շուկան հիմնականում վերահսկվում է ըստ ԵԱՏՄ տեղկանունակարգերի, ու ԵԱՏՄ տեղկանունակարգերի մեջ այդ արտադրանքը ուղղակի չկար ԱՏԳԱ կոդերով։ Բայց քանի որ այսօրվա դրությամբ մենք ունենք պահանջը վերահսկելու, կառավարության որոշումով ըստ ազգային կանոնակարգի միանգամից վերցրեցինք մեզ։ Արագ կազմակերպվել, առաջին ստուգումներն արել, ավարտել են։ Մոտ 2 տասնյակ արտադրողների մոտ ուսումնասիրություններից հետո պարզել են։ Ձերքերի մաքրող ախտանիչ հեղուկների որակի մասին հավաստող փաստաթուղթ միայն մեկ տնտեսվարող չի ունեցել։ Որակական առումով չէր զիջում, զուտ տեխնիկական առումով ինքը սերտիֆիկացված չէր, բայց ամեն դեպքում ապահովության համար կասեցվեց այդ մարդը դիմեց սերտիֆիկատի։ Փաստաթղթավորումը անվտանգ արտադրանքից զատ հավասար պայմաններ է ապահովում մյուս տնտեսվարողների համար։ Վերահսկողությունից հետո օրենքի դաշտում գործողները շուկայում փոփոխություն արդեն նկատել են։ Շուկան մտան բավականին անորակ ոչ պիտակավորմանը և որակին համապատասխան և ինստինկտյան գնով բավականին ցածր ապրանքներ, որը մի պահ շատ խանգարեց, այնուհետև կառավարությունը հսկողությունը ուժեղացրեց, որի արդյունքում շուկան հիմա կարելի ասել կարգավորվեց։ Հայաստանի 500 խոշոր հարկատուների ցուցակում ընդգրկված ընկերությունը ախտահանիչ նյութեր սկսեց արտադրել, երբ շուկայում իրենց մյուս արտադրատեսակների սպառման տեմպերն ընկան։ Հոսքագիծն ունեին պահեստում էլ կար անհրաժեշտ հումքի բավարար պաշար, փորձում են արագ հարմարվել ու հնարավորինս նվազեցնել տնտեսական բարձ շրջանի բացասական հետևանքները։ Սպրեյը Իտալիայից ենք ստանում, ունենք շշերը, ունենք նյութերը, ունենք տեխնոլոգիան, շատ արագ է, Իտալիան է արագ, մենք ստանում ենք, այստեղ միայն պիտակի խնդիր ենք լուծել, մեկ էլ նույն փաստաթղթային ու սերտիֆիկատ։ 10,000 հատ արդեն արտադրել են, գրեթե նույնքան էլ շուկա կհասցնեն առաջիկա օրերին։ Ապագայի համար խնդիրը պիտակներ ձեռքբերելն է ու սփրեյների ներկրումը։ Դրանք իտաղական էին, հիմա այնտեղից հստակ ժամկետով ապրանք ակնկալելը բարդ է։ Վստահ են, լուծումը կգտնեն, փնտրում են փոխարինման ժամանակավոր տարբերակներ, իսկ շուկայի վերահսկողության տեսչական մարմնից էլ սպառողներին հորդորում են ապրանք գնելիս ուշադիր լինել, ստուգել ուղեկցող փաստաթղթերը։ Ցանկացած դեպքում ցանկացած բան գնելիս կարան տնտեսվարողից պահանջեն սերտիֆիկատը, սերտիֆիկատի առկայության դեպքում գնեն այդ արտադրանքը։ Սպառման շուկայում սերտիֆիկատի բացակայության պատասխանատվությունը կրում է վաճառողը։ Կառավարությունից տնտեսվարողներին կոչ են անում այս բարձ շրջանում լինել առավելագույնս պատասխանատու, ունենալ անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը։